Նոր կառավարության ծրագիրը պետք է լինի հնարավորինս իրատեսական և փոփոխությունները չպետք է լինեն ինքնանպատակ, այսօր գործադիրի արդեն ամբողջական կազմով նիստի սկզբում հայտարարեց վարչապետ Հովիկ Աբրահամյանը։ Տեղյակ եմ քննարկումների արդյունքից, պարոն Գևորգյանը պարբերաբար զեկուցում է ինձ քննարկման արդյունքների մասին, և ես համոզված եմ, որ այն ծրագիրը, որը ներկայացվել է ազգային ժողովում 20 օրվա ընթացքում, իրոք լինելու է իրատեսականը, և յուրաքանչյուր կառավարության անդամ պատասխանատու է ներկայացված ծրագրի կատարման և արդյունավետության համար։ Այն կառավարության անդամը, որը չի կատարի ներկայացված ծրագիրը և չլինի արդյունավետ, ապա մեր ճանապարհները կբաժանվեն, անկախ դրանից, թե ինչքան ենք միասին մենք աշխատում։ Ծրագրի վերաբերյալ այլ մանրամասներ չհրապարակվեցին։ Կրթության և գիտության նախարար Իշխող Հանրապետական կուսակցության փոխնախագահ Արմեն Աշոտյանը ընդամենը նշեց, թե նոր կառավարության ծրագիրը լինելու է մինիմալ ռիսկային և մաքսիմալ արդյունավետ։ Շատ էֆեկտիվ գործունեությանը միտված կառավարություններ ենք մենք ունեցել, այս կառավարությունը ոչ բացառություն չէ, հատկապես հաշվի առնելով, որ համալրված է հիմնականում կառավարիչներով և հանրապետական կուսակցությունն է ստեղծել բոլոր կառավարությունները, այդ թվում նաև գործող կառավարությունը, և կարծում եմ, որ այդ տեսակետից հանրապետականի էֆեկտիվությունը գործադիր մարմնում էլ ավելի ակներև կդառնա գալիք տարիների ընթացքում կառավարությունը։ Արդարադատության նախարար Հովանես Մանուկյանը, ով կառավարության նորեկներից է և նախկինում Հայաստանի դեսպաններ Վրաստանում, քննադատաբար խոսեց նախորդ կառավարության մասին, պնդելով, թե Տիգրան Սարգսյանի կառավարության ծրագիրը ավելի դեկլարատիվ է։ Նախորդը շատ ավելի ընդհանուր ձևակերպումներով էր գրված կառավարության ծրագիրը։ Ինչ վերաբերում է արդարադատության ոլորտին, ապա այստեղ լուրջ փոփոխություններ են սպասվում, նաև կադրային, ասաց նորանշանակ նախարարը, խոստանալով գրագետ փոփոխություններ։ Մեկ նախադասությամբ ոլորտը այսօր ունի բազմաթիվ հիմնախնդիրներ։ Թիվ մեկը։ Հա՞։ Թիվ մեկ հիմնախնդիրը։ Թիվ մեկը ամենակարևորն ասեմ, հասարակության վստահության մակարդակը, որը պիտի փորձենք բարձրացնել։ Հիշեցնենք, որ արդարադատության ոլորտը 4 տարի ղեկավարած նախկին նախարար Հրայր Թովմասյանը իր պաշտոնավարման առաջին օրը ազատություն ռադիոկայանի հետ զրույցում ասել էր, թե ցանկանում է խնդիրների երկարաժամկետ լուծում տեսնել։ Կա հանրապետության նախագահի ծրագիր, կա կառավարության ծրագիր, և ես, որպես կառավարության անդամ, այդ ծրագրից չեմ կարող շեղվել, մեսեջ զրույցում ընդգծել էր նորանշանակ նախարարը 2010 թվականին։ Կառավարությունն այսօր առաջարկեց ազգային ժողովի նախագահին մայիսի 12-ին գումարել խորհրդարանի արտահերթ նիստ, որի օրակարգում ընդգրկված կլինի մոտ 3 տասնյակ հարց, այդ թվում կուտակային կենսաթոշակների մասին օրենքում լրացում կատարելու մասին օրինագիծը։